Կավորն ու սաները Ժամանակով հարուստ եմ կլի, էդիկ շատ հարուստ կլի, էդ գեղի մեջը, որ քալողը ադոր կկանչի դուն քավորութան։ Տարին երկու ժամանակոնց կանցնի վրեն, էդ որ գործը ծաղորդութան կերթա, հետս հետե մալեն կնգնի, կֆուխարանակը մարդը, հևելոր էդ որ հետ խունըղ միշ ընողները, էլ էդ որ էրեսնաշել չեն, հարում քով կերթա իսե բարև կուտա, բարև չեն առներկը, դառնա փոր փոշման տունը գուքա տյուշումի շեղնելով, եկավ տուն հասավ, իրեն կնիկ նսավ թե, էրիկ մարդ, ինչ տյուշումիշ կեղնիս, էրիկ նսավ թե, ես տյուշումիշ չեղնիմ վևեղնի, կնիկ նսավ թե, ինչու համար մարդ, ինոր համար է թե, ասավ մարդ, կանի օր զանգին էի, տանեին կուտեցնեին, խմցնեին, պատվեինգը, հիմա որ յողուս ուղության ընկանք, չոր պարևներս կուտանք չեն առնիր բիլե, էրեսներս աշիլ չին, էդ որ վրա տյուշում իշ կեղնիմ ես էլ։ Կնիկ նսավ թե, իդ որ համար թալմաշ մենի, աստված ողորմած է, տվողն աստված կարող է տալ։ Տարի մանցավ իդ որ վրեն, կնիկը ծանդր ոտք էր, պարկավ ծնկանի, տղ է մեղավ։ 5-10 օր անցավ այդ տղի վերեն, քավորներուն վերին ասավ իսե չեկան տղուն քրկելու։ Այդ օր տղեն անկնուկ մնաց այդպես։ Եկավ իրեն տունը այդ մարդ ասավ։ Կնիկ, էվել օր զենգին էինք հետ ում օր կսեինք, կուքային մեր տղեքը քրկեինքը, հիմա որ ֆուխարացանք, հետ ում օր կսենք չենք ա մեր տղեն քրկե, աշենք թե մեր սոնը աստված ինչ կամենա։ Աստվածություն դեր աշեց, որ էդոր տղան անկնուկ մնաց, Կափրի էլ հրեշտակին ղրկեց, եկավ քավոր եղնի։ Կափրի էլ հրեշտակն եկավ էդոր տուն մտավ ասավ։ «Բարև ախպեր քեզ», ասավ։ «Աստծո բարին քեզ ալ», ասավ։ «Ախպեր, ինձի միսավ իր չես ենի այսօր», ասավ։ «Ինչու՞ չեմ աներ ախպեր ջան, հանե օդներդ արի նստի»։ Մուտն ընկավ, բերեց հաց դրեց այդ մարդուն, իրար հետ նստան ու կերան։ Քիչ ետև, Կապրիել հրեշտակը աշեց որ այդ մարդը տյուշումիշ կեղնի, էդ օրը ասավ թե։ «Ախպեր, ինչու տյուշումիշ կեղնիս, դարդը դիմանանք»։ «Դարդս իմանաս պիտի», ասավ։ «Էվել, ես շատ զենգին էի, հիմա ֆուխարացեր եմ, մետըղ եմ ունիմ, անկնուկ մնացեր է համա, էղավ իրեք ամիս, հարում որ ասի իմ տղեն չքրկեց, էդ օր վրեն տյուշում իշ կեղնիմ»։ Կապրիել հրեշտակ նսավ թե։ «Ընձի չես ենի քավոր, ես սաբախտան կու տղետ քրկեմ գը»։ Մարդ նսավ. «Ինչու չե մնե, դու որ քավոր կեղնիս, ես էլ քավոր կենեմ քեզի»։ Սաբախտան եղավ, էդ մարդ գնաց տերտերին ետևը։ Տերտերին առավ եկավ, տղեն առավ Գաբրիել հրեշտակ գիրկը, առավ տարան ժամ։ Տղեն ենտեղ կնքեց տերտերը, առան եկան բերին տունը։ Տերտերն էր թալեն վերջ, մնացին քավորն ու սաները։ Քավորն ասավ թե, «Սաներ, եկի քեզի արեստությունը տամ»։ «Ինչ արեստություն պիտի տաս ինձի, ես ինչ գիտեմ որ ինձի արեստություն տաս»։ Քավորն ասավ. «Քու ինչու դե, ես քեզի ինչ կսեմ, դու էներա»։ Սաներն ասավ. «Դե, ըսա տեսնեմ ես, ինչ պիտի ենեմ»։ Քավորն ասավ. «Մեկ ճիշեմ ջուր կլես, կսես, հեքիմ եմ»։ «Ու ժուր գուկաս գեղանները»։ ասավ թե. «Հա, գնացի, ես ինչ պիտի ենեմ»։ «Դու հարվեր հիվնդի քով կերթաս, հոն տեղ ես գտնվիմ գը»։ «Օր գուկաս կաշես որ ես հոն եմ»։ «Թե հիվնդի վերին թին է միս է, էն որ դեղ չես տա»։ «Աշեցիր թե ոտներու թարավն եմ կայն է»։ «Մոտենաս դեղը կուտաշ շիշով ու էն կլավնա աստծու իզնով»։ Էդիկ հեքիմ մեղավ արդեղ, ընկավ էն գեղաններու մեջը, հեքիմ եմ ասավ ու ժուր եկավ։ Էդիկ լավ հեքիմ մեղավ, էմալ հարստացավ, որ էվալվա հարստությունը կտավ։ Օրվա մեկը թագավորի տղեն շատ նեղաց հիվանդ կեղնի։ «Կսեն, ֆիլան տեղը լավ հեքիմ եմ կա, խրկենք էդոր ետևը»։ Գուքան էդոր տան ինգը, էդ հեքիմ գնաց ու էդ հիվնդի տուն հասավ։
մտավնես, տարան հիվնդիքով, մտավնե, աշեցոր քավորը գլխու վերի թինե, թա քավորն է սավթե, հեքին, որտեղ ես լավացնես, քու ծանր ու թունովը ոսկի քեզի կուտամ։ Հեքիմ նիմացավ էդ կամ պարա պիտի տաթակավորը, աշեստ կավորն գլխու վերի թին կայնել է, ինչըղ պիտի լավ ծնե հիմա։ Սաներ բաշլայեց, յալվար ընկնել կավորին ասավ։ Կավոր, քու բախտը տեմ ընկե, դու գիտես, էկի հոգին մի առնե, ես էդո լավացնեմ, պարեն կորնիմգը։ Կավորն ասավ։ Էդման բան չեղնի։ Հեքիմն ասավ։ Դու գիտես արդեղ, բախտը տեմ ընկե։ Գաբրիել հրեշտակը ասեց, որ շատ յալվար կեղնի այդ բարի համար, ասավ։ Որ այդպես է, հիվանդի գլուխը տարք ու թարավ, օդները բեր իմ թարավ ու դեղը տուր արդեղ։ Հեքիմ հիվանդի գլուխը դարուց իրան թարավ, ոտները հրեշտակին թարավը։ Մոտեցավ, շիշով դեղը կաթեցուց բերանը, դեղը տվեց քիմի, հիվանդը ելավ, դեղի մեջը նստավ ու բոլորն աշեց։ «Էս ինչ էս ման թոփեք եղեին բոլորս, ինչ եղերի ընձի գուլակ, փարկաս ծոր սաղ եմ»։ «Դու մեռնելու հիվանդ էիր, հոգու հետ էիր, էս հեքիմ հասավ էվել աստծով լավցուց»։ Ասին Էդիկ լավցնելու վերջ, հեքիմն առավ թագավորը խազնաոդեն, կշերքի մեկ թարավը ինքը մտավ, մեկ թարավը ոսկի լեցուց, իրա տանդրութունով կշրեց ոսկին տվեց, կանչեց իրա մեկ մշկին, մեկ ձիմ տվեց, հեքիմի ոսկին բարձան ձիուն։ Հեքիմը մշակը քավոր ելան ընկան ճամփա, գնացին հասան հեքիմի տունը, թագավորի մշկին ճամփուդերին, մնացին հիմատ քավորն ու սաները։ Քավորն ասաց, որ սաներն էլ հարստացավ ավալքա, հարստության երկունքը եղավ, էլի էսիկ աշխերքի մալեն չի կշտանա տհա, հեչ միտքը չի բերե, աշե որ մեռնել կա էս աշխարքը։ Քավորն ասավ թե, սաներ, կել է էրթան քեզ հետ մետ էղ ժուրքալու։ Ելան ու գնացին էդոնք, գնացին դուրան, զարդարուն տեղըմ, են տեղ մդուրըմ բացեց քավորը, մտանն է, մտանն է, սաները տեսավոր, ենպես զարդերուն տեղ է, մոմերը կվարին, ալախաշխաշխի պես, վերը նոր է սկսե վարելը, վերն էլ վարե կես է էղե, վերն էլ արդղ շամ տնին հասե էղելը, մլմլակը։ Սաներն ասավ. «Կավոր, էս ի՞նչ բան է, էս ի՞նչ զարդութուն է, մեկ ընձի պատմ է»։ «Աշխարի զարդութան տեղն էսիկ է», ասավ քավորը։ «Ինչպես աշխարհքի զարդութունն է»՝ ասավ սաները։ «Էնպես որ», ասավ քավոր։ «Էն օր նոր կվարին, էնիկ նոր եղած տղեն է, մորեն նոր եղած են, նոր կվարին, որ նոր օրթա են եղե, հասակավոր մարդիկներն են, էդոնք որ կմլմլան, էդոնք էլ հոգին տվող մարդիկն են»։ «Քավոր, հոգուտ մեռնիմ, աշեի մոմս վերն է, ըսանձի, որ տեսնամ իմ մոմս վերն է»։ «Ինչ պիտի անես քու մոմդ»՝ ասավ քավոր։ «Գել էրթանք»։ «Չէ»՝ ասավ քավոր։ «Իլե, որ պիտի տեսնիմ իմ մոմս»։ «Որ այդպես է, իս է»՝ ասավ քավոր։ «Քու մոմդ էն շամ տանն է, որ կմլմլա»։ «Քավոր, քու բախտը տեմ ընկե»՝ ասավ սաներ։ «Իմոմս թաժացնես»։ «Չէ, էդման չի լի, ես կրնամ, աստծու յուվեն ետ դարձնեմ, քելեր թանք»։ «Չէ»՝ ասավ սաներ։ «Քու ոտներուն մատաղ, պիտի թաժեցնես, թաժեցնես իսե, դուս չեմ գա, իլա պիտի թաժացնես»։ Քավորն ասեց, «Էդ օր յախը չկրնա պրծնե»։ «Մեղքը քուչիտդ է, էլ ես չեմ խառնվի»։ Մոմը շատ մնին դրեց, շատ մնին դրեց քիմի, սաներն տեղոս տեղ ընկավ ու մեռավ։ Գաբրիել հրեշտակը այդ օր հոգին առեց ու գնաց աստծու քովը։